Հայաստանն Ադրբեջանից ստացել է խաղաղության պայմանագրի առաջարկների 10-րդ փաթեթը։ Երևանն այժմ աշխատում է դրանց ուղղությամբ։ Այս մասին հունիսի 26-ին հայտնել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, դժվարանալով ասել, թե կողմերը մտածել են խաղաղության պայմանագրի ստորագրմանը, թե ոչ։ Գործընթացը դինամիկ է, երբեմն ունենում ենք առաջընթաց, երբեմն չենք ունենում, կշարունակենք աշխատել այն նպատակով, որ հնարավորինս արագ վերջնականացնենք։ Հայաստանը պատրաստ է հնարավորինս արագ ստորագրել այդ պայմանագիրը։ Առաջարկել ենք մեկ ամսվա ընթացքում ստորագրել այն, ասել է նա։ Հունիսի 26-ին Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել է, որ Արցախի հանձնումն Ադրբեջանին տեղի ունեցավ, երբ մենք ամբողջովին կախված էինք Ռուսաստանից։ Եկավ, մեզից խլեց Ղարաբաղը, վերադարձրեց Ադրբեջանին, հետո հեռացավ։ Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանելով Գրիգորյանի այս հայտարարությունը ասել է. Հայաստանի ԱԽ քարտուղարն իր պնդումներով նվաստացրել է սեփական ժողովրդին։ Կարծում եմ, գոյություն ունեն իրողություններ, որոնք հնարավոր չէ մեկնաբանել, եթե բժշկական կրթություն չունես։ Ես այդ ոլորտում առկա գիտելիքները կիրառել չեմ կարող, բայց այդ ամենին այլ կերպ արձագանքել հնարավոր չէ։ Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի ղեկավար Գրիգորի Կարասին ասել է, որ Գրիգորյանը գնա և փաստաթղթեր է նայի։ Հնդկաստանի համար Հայաստանի դիրքը շատ կարևոր է, որովհետև այն գտնվում է Եվրոպայի և Արևելքի միջև։ Հետևաբար երկու երկրների միջև հաստատվել են լավ հարաբերություններ։ Այս մասին հունիսի 26-ին ասել է Հնդկաստանի ԱԳ նախարարը։ Կան շատ հնարավորություններ զարգացնելու փոխշահավետ կապերը մի շարք բնագավառներում՝ տնտեսական, մշակութային, քաղաքական և այլն։ Այստեղ շատ անելիքներ կան։ Վերջին տասնամյակներին տեղի են ունեցել մեծաթիվ փոփոխություններ, ինչի արդյունքում ընձեռվել են նոր տրանսպորտային և լոգիստիկ միջանցքներ բացելու հնարավորություն։ Շատ է խոսվում նաև հյուսիս-հարավ տրանսպորտային ուղումասին, որի առանցքում շատ պետությունների համար կարևոր դերակատարում ունի Չաբահարի նավահանգիստը, ասել է նա։ Ղարաբաղում ոչնչացված մշակութային ժառանգության օբյեկտների թիվն աճել է 75%-ով 2023 թվականի սեպտեմբերի հայերի գաղթից հետո։ Այս մասին հունիսի 26-ին հայտնել է Կավկասկուս Հերթիջ ոչը, հողմանելով արբանյակների պատկերներին։ Հետազոտական նախաձեռնությունը նաև հայտնաբերել է ոչնչացման վտանգի տակ գտնվող վայրերի թվի 29% աճ։ Ոսկե ծիրան Երևանի 21-րդ միջազգային կինոփառատոնի պատվավոր հյուրն է լինելու թատրոնի և կինոյի մեծագույն դերասան Քևին Սփեյսին։ Այս մասին հայտնում են կինոփառատոնի մամուլի գրասենյակից։ Փառատոնն այս տարի տեղի կունենա հուլիսի 7-ից 14-ը և կբացվի Կանադահայ ռեժիսոր Ատոմ Եգուանի նոր ֆիլմով։ Հանրությանը կներկացվի մրցութային կինոնկարներ աշխարհի տարբեր երկրներից, ինչպես նաև ֆիլմեր ամենահեղինակավոր կինոփառատոններից։ Ոսկե ծիրանն այս տարի առանձնահատուկ անդրադարձ կկատարի Շառլ Ազնավուրի և Սերգեյ Փարաջանովի 100-ամյա հոբելյարներին։